Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն իր օրհնությունն ու շնորհավորանքն է հղել Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին Երուսաղեմի հայոց պատրիարք ընտրվելու առիթով։ Հայոց հայրապետը մաղթել է, որ Աստված աջակից լինի նորընտիր պատրիարքին, շնորհելով արգասաբեր իրագործումներ ու մշտանորոգ հաջողություններ, եւ առավել զորացնի Երուսաղեմի հայոց պատրիարքությունը իբարս հայաստանյաց երակելական Սուրբ Եկեղեցու եւ իմխիթարություն համայն հավատավոր հայ ժողովրդի։ Սրբոց Հակոբյանց զինվորյալ միաբանությունը ձեր գլխավորությամբ նախանձախնդրորեն պիտի շարունակի Տերունապատվեր սպասավորությունն ու պահպանությունը մեր նվիրական սրբավայրերի, ասվում է շնորհավորագրում։ Օրերս լրատվամիջոցները տեղեկություն տարածեցին, թե Եղվարդի Սուրբ Աստվածածին եկեղեցին փլուզման վտանգի տակ է եւ որ գմբեթից քարեր են թափվում։ Թե ինչ է եղել իրականում, փորձեցինք պարզել այցելելով սրբավայր։ Քրիստոնեությունը Հայաստանում պետական կրոն հրճակելու հազարամյակի առիթով կառուցված եկեղեցին կանգուն է եւ շարունակում է հյուրընկալել ուխտավորների։ Ով ինչ ուզեցավ, գնաց տարբեր ալիքներով ասեցին. «Անկամ իմ տղեն, ես իմ որդեղից»։ Զանգեց. «Մամ, դու որտեղ ես նստած»։ Ասում իմ տեղը նստած եմ, տղա ջան, ի՞նչ ա պատահել։ «Մամ, բա չես վախում, տելևիզորն ասեց եկեղեցին բալվում ա»։ Ասի ոչ մի բան էլ չի մայցավ տանեմ։ Նորոգման կարիք եկեղեցին իհարկե ունի։ 14-րդ դարի Սուրբ Աստվածածնի տանիքը վերջին անգամ նորոգվել է անցյալ դարի 60-70-ական թվականներին, սակայն փլուզման լուրն իհարկե չափազանցված է։ Ամեն տարի սարուտակի ձմռան հալոսկի ժամանակ քարեր են փոխվում ընկնում են ցած։ Բայց վթարային չէ եկեղեցին, ինքը շատ լավ ամուր եկեղեցի է եւ 60-70 թվականներին վերանորոգել են տանիքը։ Եվ նաև ամբողջ ցածի հարկերը տանիքի։ Ինքը առողջ է, բայց ուղղակի 43 տարի անցել է արդեն բավականի ժամանակ, եւ պետք է արդեն նորից հենա վերանորոգվի տանիքը գոնե։ Շուրջ 1 տարի է սրբավայրը կառավարության որոշմամբ տրամադրվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Այնուհանդերձ վերանորոգումը պետք է իրականացվի հուշարձանների պահպանության գործակալության մասնագիտական հսկողության ներքո։ Խնդիրը, սակայն, այսպես չի մնա, վստահեցնում է Տեր Հովհանը։ Կոտայքի թեմի առաջնորդի տնօրինությամբ առաջիկայում միջոցներ կձեռնարկեն եկեղեցին վերանորոգելու համար։ Ըստ մեկ այլ տեղեկության, ժամանակավորապես դադարեցվել են եկեղեցական արարողությունները։ Դա ևս իրականությանը չի համապատասխանում։ Դրանից հետո ունեցել ենք 3 հատ մկրտություն, 2 հատ պսակ, պատարակա եղեք։ Լուրն անհանգստացրել էր ոչ միայն եղվարդցիներին, այլև մայրաքաղաքի բնակիչներին։ Անհանգստությունն ու մտահոգությունը Երևանի Սուրբ Աստվածածի ներբերել մշակութաբան սիմվոլիկայի մասնագետ Գագիկ Մանասյանին։ Ես կուզենայի լրատվամիջոցներին ընդհանրապես խորհրդալ բառը չի սազի, ճիշտ չի, բայց կխնդրեի գոնե, կհորդորեի, որ իրանք իրատես լինեն։ Փառք Աստծո, որ վտանգը մեծ չի, եկեղեցին կանգնում է, և կա այսպես մասնակի վտանգ, որը կարծում եմ չի կարող սպառնալ եկեղեցու գոյությանը, եկեղեցի փլուզման։ Սուրբ Աստվածածինը, ինչպես մեր մյուս սրբավայրերը, շատ արժեքավոր է մեզ համար։ Աղոթատան այս հատվածը խորհրդային տարիներին ծածկվել է 2.5 մետրանոց հողի շերտով։ Լուսամուտները գրեթե հավասարված են եղել գետնին։ Աղոթատուն մտնելու համար հավատացյալներն աստիճանավանդակ են տեղադրել։ 2008 թվականին քաղաքի ղեկավարության ու հովանավորների հետ կարողացել են հեռացնել հողակույտն ու լուծել եկեղեցու խոնավության հարցը։ Խորհրդային տարիներին խոնարվել է նաև Սուրբ Աստվածածնի հարևանությամբ կառուցված 6-րդ դարի Խաչանիստ եկեղեցին։ Այսօր միայն հիմքերն են հիշեցնում աղոթատան գոյության մասին։ Իսկ կոմունիստների ոչնչացրած գավիթը կարելի է տեսնել միայն լուսանկարներում։ Տեղումների ժամանակ հայտնաբերվել են նաև լավաշ թխելու թոնիր, գերեզմանաքարեր, ջարդված խաչքարեր, 13-ից 14-րդ դարերի քիվեր։ Վիկտորիա Կարապետյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Հայոց բանակի 21-ամյակի առիթով մեր հյուսիսարևելյան դարպասում շփման առաջին գծում ուրախ տրամադրություն էր տիրում։
Առիթը հունվանին խրամատում կառուցված մատուրի եւ գմբեթի խաչի օրհնությունն էր։ Այստեղ էր հրամանատարական ողջ կազմը։ Օրհնության կարգը կատարել է Բերդ քաղաքի եւ տարածաշրջանի հոգեւոր հովիվ Տեր Արամ Քահանա Միրզոյանը։ Պահյա, պահպանյա, օրհնյա եւ սրբյա։ Հենց սահմանի վրա թշնամու աչքի առաջ մատուռ ունենալու գաղափարը հայտնել են իրենք զինվորները։ Իրենք էլ իրենց ձեռքով կառուցել են։ Ցանկանում էինք ունենալ Աստծո հետ հանդիպման մի վայր, որտեղ կարող ենք աղոթք բարձրացնել մեր սահմանների խաղաղության համար, ասում են նրանք։ Նախաձեռնությունը ողջունել է հրամանատար Գուգարած թեմի այս տարվա ժողովրդի խաչքավոր Օնիկ Գասպարյանը։ Խաչը նվիրել է հրամանատար գնդապետ Հարություն Ամիրխանյանը։ Տեր Արամն ասում է, մի քանի մետր մեզնից հեռու ադրբեջանցիները պիտի հասկանան, որ մեր հողը մեզ համար սուրբ է եւ մենք չենք պատրաստվում նույնիսկ 1 սանտիմետր զիջել։ Գալու ենք այստեղ աղոթ բարձրացնելու առաստված, Աստծո հետ խոսելու, մեր սիրտը բացելու եւ խնդրելու, որ Աստված զորավիկ լինի մեր զինվորին, մեր զորականին եւ մեր ժողովրդին։ Թող Հայոց երկնակամարը միշտ խաղաղ լինի, բայց թող թշնամին միշտ իր աչքի առջև ունենա այս սուրբ խաչը եւ այս սրբավայրը։ Մեր զինվորն այսօր պատրաստ է պաշտպանել հայրենի հողն ու սրբությունները։ Այս խաչը եւս մեկ անգամ հիշեցնում է, որ այն շատ արագ կարող է սուր դառնալ, ավելացնում է հրամանատարը։ Հիշեցնենք, որ 2010 թվականին հրամանատար Սարգսյանի նախաձեռնությամբ Զորամասում կառուցվել է Սուրբ Սարգիս եկեղեցին։ Վիկտորիա Կարապետյան, Եկեղեցական կյանք։ Փորձագետներն ահազանգում են, այսօր մեր ունեցած մանկատաները կենցաղային և բարոյա հոգեբանական միջավայրի իմաստով այլևս հարմար չեն երեխաների բնակության համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը 2005 թվականից իրականացնում է մանկատների բեռնաթափման ծրագիր։ Ծրագրի նպատակն է վերացնել մանկատները և երեխաներին տեղափոխել կամ խնամատար ընտանիքներ, կամ էլ երեխաների աջակցության կենտրոններ։ Այդպիսի կենտրոններից է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Նագաշյան Մանուկների տուն խնամքի կենտրոնը։ Սա տուն է։ Աղջիկներն այդ տան բնակիչներն ու մեկ ընտանիքի անդամներն են։ Արդեն 4 ամիս ապրում են նույն հարկի տակ։ Նրանց բոլորի երազանքներն ու նպատակները տարբեր են, բայց անելիքը մեկը՝ սովորել։ 2012 թվականի հոկտեմբեր ամսին է բացվել Նագաշյան խնամքի կենտրոնը։ Ընտրության աղջև էին կանգնած, լինեն տղաներ թե աղջիկներ, սակայն վերջում որոշվեց, որ խումբը 13-ից 15 տարեկան աղջիկները երևի ավելի ամենախոցելի խումբն են եւ որոշեցինք աղջիկներ վերել մեր կենտրոն։ Ոչ մի տենց հատուկ սկզբունք չկա երեխաների ընտրության, բայց տարբեր մանկատների եւ խնամքի հաստատություններից վերաուղեգրվել են մեր կենտրոն։ Երեխաները խնամքի կենտրոն են տեղափոխվում 13-ից 15 տարեկանում եւ այստեղ մնում մինչեւ 18 տարեկան։ Կենտրոնի գերնպատակը պատանիներին գերազանց կրթություն տալն է, որպեսզի կարողանան դառնալ լավ մասնագետներ եւ շարունակեն լիարժեք եւ ինքնուրույն կյանք։ Երեխաները բոլորը տեղափոխվել են մոտակա երկու դպրոցը, ուսումնասիրելով երեխաների կարողությունները, մենք կազմեցինք երեխաների զարգացման անհատական պլաններ յուրաքանչյուրի համար, հաշվի առնելով իրենց նախասիրությունները եւ կարողությունները։ Անիի ծննդյան օրն է։ Ինչպես յուրաքանչյուր ուրախ առիթ կենտրոնում, Անիի տարեդարձն էլ շատ ուրախ էր կազմակերպվել։ Անակնկալները հաջորդում էին մեկը մյուսին։ Անիին շնորհավորելու էր եկել նաև օպերային երգիչ Արման Նշանյանը։ Տոնական մոմը փչելիս Անին ամեն տարի մեկ երազանք է պահում՝ դառնալ երգչուհի և երգել մեծ բեմերում։ Ես վստահ եմ, որ այստեղ հաջողությունների կհասնեմ, որովհետև այստեղ լավ ենք սովորում, հաջողվում ենք այդ անգլերեն դասընթացի, որը ես շատ եզում, երգի եմ հաջողվում։ Աղջիկների համար այս ամիսների ընթացքում ամենահիշարժան օրը վեհապարի անակնկալ այցելությունն է եղել իրենց տուն։ Մշտական հյուրերի ցանկում են նաև մեր եկեղեցու հոգևորականները, ովքեր ժամանակի ընթացքում սիրելի ընկերներ են դարձել։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի արխիվում պահվող ձեռագրերի ու փաստաթղթերի շարքը համալրեցին նորերը։ Այս վավերագրերը 1915 թվականի Հայոց ցեղասպանության մասին վկայություններ են, որ Մայրաթոր են հասել տարբեր ճանապարներով։ Սա օրինակ ստորագրություն չունի, սակայն ենթադրվում է, որ Պոլսի Հայոց պատրիարք Զավեն արքեպիսկոպոս Տեր Եղիայանն է գրել 1915 թվականին։
Էջմիածին ամսագրում 1965-ին տպագրվել են Ռևոնդ եպիսկոպոս Դուրյանի նամակներ լուղված Գևորգ կաթողիկոսին, եւ դրանցում Ռևոնդ եպիսկոպոսը գրում է, որ պատրիարքից անստորագիր նամակներ է ստացել։ Պոլսո պատրիարքը մանրամասը նկարագրում է Պոլսում եւ այլուր կատարվող հայերի տեղահանությունները, տանջանքները, բարբարոսություններն ու կոտորածները եւ իր բողոքի ձայնն է բարձրացնում։ Բոլոր գրությունների վրա Բուլղարիայի ժամանակի առաջնորդ Ռևոնդ եպիսկոպոս Դուրյանի մակագրությունն է։ Մայրաթորի արխիվի պատասխանատու Տերասողիկի խոսքով այս փաստաթղթերը դեռ ուսումնասիրման փուլում են։ Այս վավերագրերում դարձյալ 1915 թվականի հայերի կոտորածի մասին նկարագրություններ են։ Հեղինակն արդեն Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոս Բաբկեն Գյուլեսերյանի ազգականն է՝ Տրթատ Գյուլեսերյանը։ Երեք հատորից բաղկացած հուշերում նկարագրվում է այն թափի հայության հալածանքներն ու տեղահանումը։ The Illustrated London News բարբերականը ևս նոր է նվիրաբերվել Մայրաթորին։ Տպագրվել է 1915-ին։ Պատմում է առաջին համաշխարհային պատերազմի մանրամասները եւ մի ամբողջական էջ նվիրել է հայոց ցեղասպանությանը։ Սա Լորդերի պալատում ներկայացված ցեղասպանության վերաբերյալ Ջեյմս Բրայսի ճառն է՝ գիծ բարբարոսության կազմակերպիչների Էմվերի ու Թալիաթի լուսանկարներով։ Սուրբ Էջմիածինը տարիներ շարունակ իր արդար բողոքի ձայնն է բարձրացնում, որպեսի համաշխարհային հանրությունը, ժողովուրդներ եւ պետություններ դատապարտեն կատարված փաստը եւ ճանաչեն հայոց ցեղասպանությունը։ Մինչև այս տարվա ապրիլի 24-ը բոլոր փաստաթղթերը մանրամասն կուսումնասիրվեն եւ հատուկ ցուցադրություն կկազմակերպվի։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Thank you.